Ելենա Արշակյանի «Մարիա» սերիալի նկարահանումները շարունակվում են, հեռուստադիտողները դիտում են ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ Ալան ինչ էլ խելոք նստել, լսում ա տղու ծրագրերը, լավ մայր չի ուրիշներին մեղադրելուց առաջ տղայիդ դաստիարակիր, հիմա էլ օգնում ես նոր հանցանքներ գործի, գրել է հեռուստադիտողներից մեկը։ Կուզեի, որ Ռաֆը վնասեր Մարիային, շատ ապուշ, անխելք կերպար է, մարդու ներվերի վրա է ազդում իր հիմարությամբ։ Կինոյում Աբուլին գողացան, իրական կյանքում Տիգրանին տա Աստված, Տիգրանին էլ գտնեն Աբուլի պես, գրել է հեռուստադիտողներից մեկը։ Մարիան լրիվ հիմար ա, լուրջ, մտածում ա կարա Ռաֆին հիմարացնի, Դավիթին էլ խաբում ա, Դավիթը իմանա չի ներելու։ Մարիա, շատ ինքնագլուխ աղջիկ ես, ես Դավիթի տեղը լինեմ, չեմ ների, որ Ռաֆի հետ կհանդիպես, չէ՞ որ մեծին հարգող հորդ հետ կիսվող ու հիմա ինքնագլուխ խաղեր ես տալիս, ահա այսպիսին էին այսօրվա սերիայի մեկնաբանությունները, եթե համակարծիք չեք, ապա գրեք ձեր կարծիքները, յուրաքանչյուր կարծիք կարևոր է մեզ համար։